Արցախյան պատերազմը փոխեց Արցախահայության եւ ողջ հայության ճակատագիրը, իսկ Շուշի ազատագրումը բեկումնալից էր Արցախյան ճակատամարտի հետագա ընթացքի համար։ Այսօր Շուշի ազատագրումից 25 տարի անց մենք առավել քան լավ ենք գիտակցում, որ միասնականության ու մեր ցանկության դեպքում ամենաանհնարինը նույնիսկ հնարավոր է։ Ամեն անգամ զրուցելով Արցախյան ազատամարտի մասնակիցների հետ հաղորդակից ենք դառնում նրանց հերոսություններին ու քաջագործություններին, որոնք իհարկե ամուր հիմք են նոր հաղթանակների ու նվաճումների համար։ 88-ին, երբ շարժումը սկսեց, մեր ժողովուրդը ասես ոնց որ իր կամքը սկսեց լրիվությամբ դրսևորել, հաշվի առնելով մերեն կորցրած տարածքները, որ ժամանակին ունեցել են, հաշվի առնելով Նախճիվանի այդ ասիմիլյացիան, որ մի հայ էլ չմնաց, մենք արդեն եկել ենք այն եզրակացության, որ ստեղ միակ ճանապարհը դա թուրքերից ազատելն է։ Մեզ չի եղել այդպես մեծ փառասիրական ձգտումներ, որ Ղարաբաղը տարածքը մեծացնենք։ Շատ-շատ ուզում ենք, որ ազատագրենք դեպի Հայաստան գնացող մի ճանապարհ ու այդպես էլ պատերազմը վերջացնենք, բայց պրակտիկան ցույց տվեց արդեն ուրիշ բան։ Փետրվարի 23-ին, երբ Շուշիից գրադը խփեց քաղաքի վրա, այդ ժամանակ արդեն ես էլ որոշեցի, որ տնտեսական գործունեությունս պիտի վերջացնեմ ու անցնեմ զինվորական գործունեության։ Արդեն կազմակերպված ջոկատներ կային, կազմակերպված զինվորականներ կային, որ թե ինստրուկտաժ, թե օգնություն, եւ թե անմիջական մասնակցություն Հայաստանից ելահագին տղաներ էին եկել, արտասահմանից էին եկել, այնու որ ասում եմ, իսկական հայրենասիրությունը արդեն ոգին Ղարաբաղում լրիվ թևածում էր։ Ճիշտ է, ժողովուրդը դժվարություններ սկսեց գրել, ուտելիքը պակասում էր, լույսը չկար, գազը լավոր տալիս էին միջև Շուշին վերցնելը, դեռ չէին անջատել։ Գնացի մեր զինկոմիսարիատում, ծառայել եմ սովետական բանակում որպես սպա, 2 տարի ներկայացա եւ ասացի, որ ես էլ պիտի գնամ արդեն մասնակցեմ կրոյին։ Մարտի 10-ի կողմերը զինկոմիսարիատից ինձ կանչեցին եւ ասացին, որ մի հատ զենք հայեկել, դեռ կապավորի պաշտոն կա, պիտի անպայման գնաք։ Ու սպասում էի տունը, հետեւից ծախտով եկան, գնացինք Հայկազով կոչվող տեղամասը, միջև այդ ինստրուկտաժ անցել, որ ոչ մեկին հարազատներից, ընկերներից, ծանոթներից ոչ մի բան չպիտի պատմեմ։ Գնացի եւ տեսա, դա գրատկայանքն է, որը արդեն գիտենք, ադրբեջանցիները ունեին, Շուշիից կրակում էին մեր վրա, Աղդամից կրակում էին, բայց մենք դեռ չունեինք։ Եվ դա իսկականից որ հատուցման զենք էր։ Արդեն համարյա 20 հոգի կային, որոնք մասնագետներ էին, մի մասը ծառայել են սովետական բանակի շարքերում ու այդ մասնագիտությանը տիրապետում էին։ 3 անգամ Շուշին պիտի վերցնեինք, բայց կապած եղանակի հետ, կապած այլ դեպքերի հետ հետաձգվում էր։ Շուշիի ազատագրումը այդ պահին խիստ անհրաժեշտություն էր, դա բոլորն էին գիտակցում, բայց շատ քչերն էին հավատում, որ դա կարելի է իրականացնել։ Ինչ նշանակություն ունեցավ դա պատերազմի հետագա ընթացքի վրա։ Շուշիի ազատագրումը ինչ որտեղ չէինք պատկերացնում, բայց հոգով այնքան էինք ուզում, որ ստացվեց։ Որտեղ եթե շատ ես ուզում, ուրեմն մի բան ստացվում է։ Մենք հոգեպես պատրաստ էինք, զգտում կար, նույնիսկ քաղաքացիական ժողովուրդը, որը ապրում էր նկողներում, որը ապրում էր իր աստներում, նրանք, որ նրանց տեսնում էինք, նրանց զրույցները, որ լսում էինք, всё ասում էինք, ուրիշ բան չկա, միակ ելքը դա Շուշին ազատագրելն է։ Եվ եկավ այդ բաղձալի օրը, հիշում եմ, ուրեմն մեզ համար կազմակերպեցին միասին սպուճուր ուչենիա, լրիվ որտեղ որ մենք ծառայում ենք, հեռախոսներով էր կապը, գետերի եկել էին մի քանի գնդապետներ, փող գնդապետներ, որոնք հրետանավորներ էին, եւ 2 օր մեզ հետ պարապում էին, 2 անգամ ցերեկը, 2 անգամ գիշերը, ժամը 2-ից հետո, դեռ չի մոմենտին արդեն գիտենք մենք բոլոր մեր ազդականչերը, գիտենք ով որտեղ ալնելու, ով ինչ ոնց է կոչում, եւ վերջի մոմենտին ասել են գնալուց առաջ, ասեցին, որ այս ազդանշանով Շուշի օպերացիան սկսվելու է։
կոչում էր սիգնալ շտորմ։ Ես հիշում եմ Կամանդոսից լսեցի այդ բառը, ես Սիրազում ընդունում, փոխանցեցի Գասպարյան Ժորային, երկուսած կեսեր քշերը, արդեն նկատում ենք քշերը երկուսը մի հատ ավտոյի չափ, Շուշիից պոստերը ստուգեց, նորից հետ դարավ, 15 րոպե ընդամենը տևեց և երկուսած կես այդ հրամանը տրվեց, սիգնալ շտորմ։ Այդ սիգնալ շտորմի վրա մի հատ շատ հետաքրքիր պատմություն պատմեմ, այս վերջերս մի 3 տարի առաջ եմ նստած ենք այս յոգի-պալկի կոչվող տեղամասում, այդ մոմենտ եմ մտան, ես ու ընկերս նստած ենք, Կամանդոսը մտավ, Լևոն Հայրապետյանը մտավ, Ռուբեն Վարդանյանը մտավ, և էլի ինչ-որ մարդիկ այն իրանց հետ, մասածներին չէի ճանաչում, Կամանդոսը հենց տեսա բարձր ձենով ասաց էլի, սիգնալ շտորմ, ինքը ինձ նայեց, մոտիկացավ, ես էլ մոտիկացա, բարևեցին, «Откуда ты знаешь эти слова?» Ասում, «Я первый от вас слушал, это при взятии Щиболя». Я от вас слушал и передал Гаспаряну Жоре, и операция по освобождению города Ущи началась. Я шат Минденси Джермик Зуиз Басик Месер. У этого Герратсан Хелях, Иран Кириан с Горцом, Мэнк Мэр Горцов. А это инсарция. Шуши операция, сигнал, шторм. Այսօր արդեն ունենք վերածնված Շուշի ազատագրումից 25 տարի է, անցել այս տարիներին բավական մեծ ուշադրություն է դարձվում Շուշիին, փորձում են Շուշիին դարձնել այն կրթամշակութային կենտրոնը, որ դարեր շարունակ եղել է։ Դուք ինչպես եք գնահատում զարգացման տեմպերը և դա արդյոք բավարարում է ձեզ։ Շուշի ազատագրումը մեծ ոգևորություն, էյֆորիա էլի առաջացրեց մեր ժողովրդի մեջ։ Լրիվ ուրախացել են, որ ասում է ուրախության չափսահման չկա, բայց շատերս դեր չենք կարծում, որտեղ Շուշի ազատագրումը թուրքերի մոտ մեծ խուճապեր առաջացրել, իրանք սենց մի արտահայտություն ունեն, «Кто владеет Շուշոյ, тот владеет и Карабахом», և դա իրանց մեջքը ոնց որ թե կոտրեց, և իրանք էլ սկսեցին, որ ասում է պատրաստել հակահարված տալու համար, բայց ոչ թե Շուշին վերցնելը, ոչ միջով Շուշին վերցնել, թե Ստեփանակերտ վերցնել, ծայրամասերից սկսեցին։ Ամենադժվարը Հադրութի, Շահումյանի և Մարտակերտի կողմերը։ Շուշիի ազատագրումը մեծ փորձություն էր մեր ժողովրդի, մեր նորաստեղ զբանակի համար, որ արդյոք մենք կարողանանք ավելի մեծ գործեր անել, և դա ցույց տվեց, կարծես թե Շուշիի ազատագրումը փորձակար էր մեզ համար, և դա ցույց տվեց, որ մենք ի վիճակի ենք ավելի բարձր գործեր կատարելու, և դա կատարվեց։ Գիտեք ինչ կա, միչեմ ես մի լավ խոսք ասել, եթե դուք ճիշտ ուղություն եք ընտրել, ուրեմն դուք մեծ մարդ եք։ Մեր ազգը, մեր փոքր զվարաբաղ ժողովուրդը ճիշտ ընտրություն կատարեց, և հասա մեզ նպատակի։ Սա Ղարաբաղի ֆենոմենը, չգիտեմ, մարդիկ արդեն դիսերտացիաներ են գրում, բայց միչեմ հիմա էլ ինձ համար անհասկանալի է, ոնց ստացվեց, որ օղակի մեջ խեղդված ճանապարհ բացարեցինք, հետո սկսեցինք տարածքը մեծացնել։ 92 թվականի Կարմիր Խաչի ներկայացուցիչը ստեղ էր, մի անգամ հետո զրուցեցի և ասում եմ, ձեր կարծիքը Ղարաբաղի մասին, ինքը շատ հետաքրքիր բառ ասեց, ասեց, դա շատ փոքր Շվեյցարիան է։ Երբ 94 թվականին պատերազմից հետո հանդիպեցի նորից, ինքը լրիվ պատերազմը ստեղ էր անցկացրել, ասում եմ, հիմա ինչ կասեք Ղարաբաղի մասին, օ, it's very big Շվեյցարիա, սա արդեն մեծ Շվեյցարիա է, պատերազմի հետո մեծ ձգտում կա, նորից գնալ գործարան, տնտեսությունը վերականգնել, և մենք պիտի գնանք այն երկրների ճանապարհով, որոնք հաղթանակներ են տարել, և այդ հաղթանակները ամրապնդել են իրենց տնտեսական գործունեությամբ, արտադրություն են զարգացրել, եթե հետերկու գործոնը լինի, ապա հզոր բանակելք ունենանք, երրորդը լավ դիպլոմատներ պիտի ունենանք, որտեղ դիվանագիտական այսօրվա դրությամբ հիմնական ճակատներից մեկը դա դիվանագիտական ճակատն է, տնտեսական ճակատն է, բանակը իր գործը կատարում է, և շատ լավ է կատարում, անցած տարվա ապրիլյան դեպքերը ցույց տվեցին, որ մեր բանակը շատ պատրաստ վիճակում է, չնայած անսպասելի էր այդ հարձակումը, բայց այն որ ասում եմ, մերոնք ստիպեցին, որպեսզի պատերազմը զինաթաթարին, որից գնան ադրբեջացիները։ Եվ այսօրվա դրությամբ պիտի ինչքան կարողանանք երկիրը զարգացնենք, եթե մեզ պետք է
ինչ որտեղ ճանաչել, պիտի ճանաչել նաև մեր արտադրանքով։ Մեր գործը արդեն արել ենք պատերազմի ժամանակ, դա պիտի մոռանանք ու արդեն լծվենք տնտեսական կյանքին, լծվենք արդեն մշակութային կյանքին։ Ճիշտ է, մշակույթը մենակ բան չի լինում, որովհետև ձեզ մի բան ասեմ, արվեստը առաջանում է պարապությունից։ Եթե գործը հետ լավ է գնում, ստամոքսը լիքն է, արդեն սկսում ես մտածել արվեստի մասին։ Մեր արվեստը այնքան էլ փող չի բերում, այնչոր համբավ է բերում, բայց այդ համբավը ինչ-որ ժամանակավոր է լինում, դրա համար պետք է այնպես բաներով մենք զբաղվենք, որ դա մեզ համար ոչ թե ասենք թե մենակ վալյուտա բերի, այլ մեծ հոսք էլ ստեղծի, որ արտասահմանցի գան ստեղ, տեսնեն, հանդիպեն, որ ասում է, այս երկրի ճանաչումը իրանք էլ ժողովրդական դիպլոմատիայի միջոցով տարած են իրենց երկրներումը, որտեղ են լավ մարդիկ ապրում, բարի մարդիկ են ապրում, և այդ մարդիկ պետք է ճանաչման հասնեն, պատերազմը պետք է վերջտրվի։ Մեկ աշխարհը դրան է գնում, որ պատերազմները վերջացնեն։ Ճիշտ է, համաշխարհային պատերազմներ չկան, բայց լոկալ պատերազմներ կան ու երևի միշտ լինելու են, որտեղ երկու հարևան պետությունների միջև միշտ դժվարություններ լինում է։ Ամեն մեկը ցանկանում է, որ ասում է, իր գործունեությունը ծավալի իր հարևանի հաշվին կամ օգտվի հարևանի առավելություններից։ Դուք ունեք երեխաներ, թոռներ, հաճախ եք զրուցում նրանց հետ, կիսվում եք ձեր հիշողություններով և նաև առիթ օգտագործելով փորձառության դասեր նրանց տալիս։ Երկու տղա թոռ ունեմ և աշխատում իրանց ինչքան հնարավոր է, ոնց սպարտանսկի օբրաժ ժիզնի, որ մի քիչ դժվարությունների դիմանան, հետո ուժ հավաքեն, մեծին արդեն լողի են տանում, սամբո են տանում, որպեսզի այդ երեխեքը պատրաստեն, որտեղ մենք չգիտենք, թե ինչ ժամանակներ կարողական, ոնց կարողա փոխվի։ Մեկ էլ տեսեք եմ, որ ասում ճոճանակը հակառակ ուղղությամբ է շարժում, էլի միշտ մի ուղղությամբ չի շարժում։ Ինձ որ պետք է տղաները պատրաստեն, և նույնիսկ աղջիկները, ինչի, որովհետև կռվի դաշտում ամեն մեկի համար էլ գործ սպասվում է, գործ միշտ է լինում է։ Մի կռվող հետևակին, մի կռվող զինվորին սովետական բանակի տվյալներով 7 հոգի, 5 հոգի պիտի բան անեն, ապսուժը տանել, մեկը զենքն է տալիս, մեկը պատրոնաբերում, մեկը շորն է տալիս, մեկը ուտելիքն է տալիս, մեկը ռազմետկան է իր համար, հիմնական կռվողը դա հետևակն է։ Ունենց որ եթե կռվի դաշտում մեկը իր գործն անում, մյուսն էլ իրանից մի քիչ հեռու կարող է նրան այդ օգնության հարցերը լուծի։ Եվ մեր բոլոր ազգաբնակչությունը պետք է պատրաստեն, աղջիկները պետք է սանիտարի ամենա էլեմենտար բաները իմանան, ոչ ոք իրավունք չունի, ես չեմ ծառայելու, ես ի վիճակի չեմ ծառայելու, ի վիճակի չես պատրաստվի։ Ամենօրյա պարապմունքներ, նույնիսկ կիրակի օրերը ինքդ քո վրա պիտի պարապես ֆիզիկապես ուժեղանալու համար, կամ էլ ուզում ես ավելի առաջ գնաս, գրքեր համապատասխան գրքերը կան, վերցրու կարդա, զարգացի, ուսումնասիրի, թե միջև մեր պատերազմները ինչ են եղել, ոնց ա եղել, չնայած ամենա ժամանակակից պատերազմների ժամանակները միշտ նորություններ ալին։ Հասարակ մի բան, ամեն պատերազմ իր հագուստն ա բերում։ Առաջի անգամ ռուսները հագուստը, եթե տեսել եք, միջնադարը բանը չեմ ասում, առաջինը որ կրվել են Ճապոնիայի հետ, ծովայինները շատ օրը խեղդվել են, ինչի համար, ոչ թե լողալ չեն իմացել, այլ նրանց շոյերը շատ ծանր ա եղել, կոշիկները ծանր ա եղել, և տեղ հասկացել են, որ ծովայիններին պետք ա թեթև աբունջիրավանի լինի։ Եթե լսել եք Աֆգանկա բառը, դա առաջացել է Աֆգանիստանի պատերազմում։ Ինչու են ասում Աֆգանկա, որտեղ նրա վրա 15 հատ գրպան կա, Աֆգանկայի վրա 15 գրպան կա, և այդ 15 գրպանները ինչ վեշմեշոգի մեջ լինում է, վրիվ տեղավորում է, այո, հետո նատով կակաստյումը մերս կրի ժամանակ բանարեց, այդ տիպի, ոտև էլ Աֆգանկայի նման էր, ես օրինակ իմ սրբիչը մի գրպանում ի սեր պահում, խոզանակը, ատամե խոզանակը, զուբմոյ պաստան մի ուժ գրպանում, և բոլորին էր սովորացվել է, որ կրվի ժամանակ, և թրաշվելու եք, են ազատ ժամանակ միշտ է լինում է, կրվի ժամանակ մենակ կրվի ենք հանում, բայց կրվից հետո
որպեսզի հիվանդություններ չառաջանա, որպեսզի մենք որ ասում ենք դժվարություններ չլինի, պետք է մենք մեզ հետևենք։ Ղարաբաղի նման տեղ չկա։ Ես շատ ընկերություններ ունեմ, երբեմն ընկերներս գալիս են Ղարաբաղ, թե Ղարաբաղցի ընկեր, ես դրսի ընկերների մասնազրույցում։ Միշտ դերում եմ Շուշի այն երեք սյունը, որ կա է, դեղ կանգնացնում ենք հավտոն, ասում ենք նայեք ես քաղաքին և նայեք ես բնությանը։ Ցանկացած տարվա եղանակ է, մեր Ղարաբաղը միշտ մի սիրուն տեղ կա։ Ճիշտ է, կանաչը այ հիմա տարվա ամենագեղեցիկ եղանակն է, Ստեփանակերտի Ղարաբաղի համար ամենալավ վախտն է։ Ասեմ, Ղարաբաղից լավ տեղ չկա։ Հետաքրքիր է, ունե՞ք ինչ-որ ընտանեկան ավանդույթներ, որոնցով դիմավորում ու նշում եք Մայիսյան այս հաղթական օրը։ Սկզբից երեխաներիս հետ էի գնում մեր զոհվածներին այցելում, ինչպես մեր լրի ամբողջ քաղաքն է գնում, հետո թորներից հետ էի գնում, տրադիցիան չեմ բանանում, և այդ օրը անպայման նստում ենք ու նշում ենք։ Ընկերներով ենք նշում, եթե դրսից են եկած լինում, նրանց հետ ենք հավաքվում, այդ օրը տոնը մնում է տոն, և այդ տոնը մեր ազգի մեջ, մեր Ղարաբաղցիների մեջ միջև իրանց կյանքի վերջը լինելու է տոն, հավերժ ենքան միջև մեր ազգը գոյատևելու է, որտև սա ճակատագրական տոն է էլի մեզ համար, բերես քո հաղթանակը, կպցնես սովետական միության տարած խոշոր հաղթանակի հետ, և ես հույս ունեմ, որ ոչ մի անգամ այնենց ծերուն չի գա, որ թովակամություն ցուցաբերի և նորից թողնի, որ ուրիշ օտարազգի գա, մեզ վրա տիրապետի կամ մեզ տեղից քշի։